Դերասանուհի Հասմին Խոջյանը 3 դարձավ 26 տարեկան։ Վերջինիս համար կրկնակի տոն էր, քանի որ տեղի ունեցավ դերասանուհու նշանադրությունը։ Տևական ժամանակ է Հասմինն ակնարկում է սիրելի ունենալու մասին, բայց այն հայտիներից է, ովքեր ցույց չեն տալիս վերջինիս դեմքը։ Instagram-ի էջում երբեմն ընդրալի հետ լուսանկարներ հրապարակելիս դերասանուհին փակում էր դեմքը։ Այս անգամ լուսանկարում երևում էր Հասմիկի մատանին։ Այո, ես ասացի այո։ Այսպես է գրել Հասմիկը եւ հայտնել նշանադրության մասին։ Star News-ը բացարի դրերը ներկայացնում նշանադրությունից, որին ներկա են եղել դերասանուհու կոլեգաները եւս։ Հետաքրքիր այն է, որ հյուրերից ոչ ոք չի նկարել Հասմիկի ընտրյալին։